2019 թվականը պիտի ցույց տար կառավարության գործունակության աստիճանը, որովհետև հիշում եք, երբ որ Հայաստանում տեղի ունեցան քաղաքական փոփոխություններ, 2018 թվականը անցումային շրջան էր, արտահերթ խորհրդանական ընտրություններ, արտահերթ Երևանի քաղաքապետի ընտրություններ, հետհեղափոխական շրջան, եւ 19 թվականը առաջին լիարժեք տարին էր, երբ որ մեր կառավարությունը լիարժեք աշխատանքային ռեժիմում էր։ Ըստ այդմ, ինչ է արձանագրվել։ Գրանցվել է 2008 թվականից ի վեր ամենաբարձր տնտեսական աճի մակարդակը Հայաստանի Հանրապետությունում 7.6%, որն ամենաբարձրն է ԵԱՏՄ անդամ երկրների, հարևան բոլոր երկրների և եվրոպական տարածաշրջանի երկրների համեմատ։ Այսինքն մենք ամբողջ եվրոպական տարածաշրջանում գրանցել ենք ամենաբարձր տնտեսական աճը։ Հաշվետու տարում Հայաստանի տնտեսական աճն ուղեկցվել է տնտեսության ճյուղային կառուցվածքի բարելավմամբ, ցածր գնաճով, ֆինանսական կայուն ցուցանիշներով։ Մշակող արդյունաբերությունը 2019 թվականին աճել է 12%, 2000 թվականից հետո առաջին անգամ ՀՆԱ-ի կառուցվածքով 12.1 կշռով դառնալով տնտեսության առաջատար ճյուղը։ Այսինքն, ես սա համարում եմ շատ կարևոր մեր քաղաքական են հայտարարության կոնտեքստում, որ մենք Հայաստանը տեսնում ենք որպես արդյունաբերական երկիր, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այստեղ հանք արդյունաբերությունը հաշվառված չէ, խոսքը միայն մշակող արդյունաբերության մասին է։ Վարչապետ, եթե թույլ տաք, սա նաև առաջին տարին է, 2019 թվական առաջին տարին է, որ մշակող արդյունաբերության մասնաբաժինը մեր համախառն ներքին արդյունքում գյուղատնտեսությունից ավելին է, այսինքն ավելացված արժեքի ստեղծող ոլորտը առաջին անգամ անցնում է գյուղատնտեսությունից եւ կարծում եմ սա նույնպես մնացած ամեն ինչից էլ ավել է, այսինքն առաջին տարին է։ Այո։ Հա, նույնիսկ 2008 թվականի համեմատ շատ ավելի լավ։ Հաջորդը, հաշվետու ժամանակահատվածում տնտեսության մեջ ամենաբարձրն աճն արձանագրել է կացության և հանրային սննդի ծառայությունների ոլորտը, նախորդ տարվա համեմատ աճելով 27.2%, ինչը 2019 թվականի ընթացքում Հայաստան աճելած զբոսաշրջիկների թվի 14.7%-ով աճի կարևոր արտահայտություններից է։ Հայաստանից ապրանքների և ծառայությունների արտահանումը 2019 թվականի արդյունքներով աճել է 10.3%-ով։ Արտահանման էական աճը արձանագրվել կոնյակի, մրգային գինիների, կոնյակը 26.4%, մրգային գինիները 70.8%, խաղողի գինու 25.3% և բուսական ծակմամբ արտադրանքի 14.3% ապրանքախմբերով։ Հարգելի գործընկերներ, ես նաև արտադրողների հետ եմ խոսել, մրգային գինիների հետ կապված ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ և այստեղ շատ հետաքրքիր պրոցեսներ են տեղի ունենում և մենք պետք է այս ոլորտին աջակցենք, որովհետև այստեղ հավանականություն կա նոր գլոբալ հայկական բրենդ ստեղծելու, ընդ որում պետք է արձանագրել, որ նռան գինին սկսում է աշխարհում մարդկանց ավելի ու ավելի շատ դուր գալ, և մեր ավանդական բանահյուսության մեջ և մեր գրականության մեջ էլ նռան գինին շատ կարևոր նշանակություն ունի, ընդ որում ինձ թվում է, որ այս համատեքստում արժե մտածել ՅՈՒՆԵՍԿՕ-ում մեր ինտելեկտուալ սեփականությունը նռան գինու գրանցելու մասին, որը նոր ուժ կտա այդ բրենդին, բայց կրկին կարևոր աճել է նաև միջին տեխնոլոգիատար ապրանքների արտանումը 26.9%-ով, իսկ բարձր տեխնոլոգիատար ապրանքներինը 13.5%-ով։ Սա էլ մեր քաղաքական են հայտարարության համատեքստում, որ մենք Հայաստանը տեսնում ենք արդյունաբերական, ստորակետ, բարձր տեխնոլոգիական երկիր, որի տնտեսությունը միտված է արտահանմանը։ Մենք 10% արտահանման աճ ունենք, ունենք 14%, 15% մոտ զբոսաշրջության աճ, և զբոսաշրջության աճը նույնպես արտահանմանը միտված տնտեսության բաղադրիչ եմ համարում, որովհետև ի վերջո դա արտահանվող ծառայություն է, էլ չեմ ասում, որ զբոսաշրջիկները իրենց հետ մեծ թվով հույս ունեմ նաև հայկական արտադրանք ձեռք են բերում և տանում են։
2019 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսներին օտարերկրյա ներդրումների ներհոսքը կազմել է 21 միլիարդ դոլար, ինչը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավել է 465 միլիոն դոլարով կամ 27.6%, իսկ 2017 թվականի համեմատ 635 միլիոն դոլարով կամ 41%. 2018-19 թվականների ընթացքում կառավարությանը հաջողվել է պետական բյուջեի հարկային եկամուտների հայտարարագրման ցուցանիշն ավելացնել 505.4 միլիարդ դրամով կամ 43.6%. Այսինքն ես էլի մեր նախկինում արված քաղաքական հայտարարության շրջանակներում, երբ ես դեռ Հրազդանի դաշտերում էի հարցազրույց տալիս, այնտեղ արձանագրեցի, որ պետական բյուջեի եկամուտները հեղափոխության արդյունքում կավելանան 30-35%, մենք արձանագրել ենք 43.6% պետական եկամուտների աճ, ընդ որում սա 1 միլիարդ դոլարից ավելին է, մոտավորապես 1.2-1.3 միլիարդ դոլար. Եվ շատ կարևոր է արձանագրել, որ սա հնարավորություն է ընձեռել 199.1 միլիարդ դրամով նվազեցնել հարկ վճարողների հանդեպ նախկինում ձևավորված պարտքը և 306.3 միլիարդ դրամով փաստացի ավելացնել պետական բյուջեի հարկային եկամուտները։ Այսինքն մենք այդ 505 միլիարդ դրամից 199 միլիարդը վերադարձրել ենք բիզնեսին։ Կառավարությունը անցումային գերավճար, դուք հիշում եք, որ Հայաստան երկար տարիներ այդ պրոբլեմն է եղել, որ գերավճար, և մի ոչ միայն կառավարությունը գերավճար չի ավակում, 199 միլիարդ դրամ վերադարձնել է բիզնեսին, ընդ որում 42 միլիարդ դրամը գերավճար ավելացված արժեքի հարկի դեբետին, որը եւ այդ որոշումը ոնց որ թե, չնայած դեռ մեր ֆինանսների նախարարության և էկոնոմիկայի նախարարության մեջ մի փոքր բան կա, վեճ կա այդ կապակցությամբ, բայց ոնց որ թե այս որոշումը մեր գլխի մի փոքր չար կատակա խաղացել, որովհետև մեր վիճակագրական կոմիտեն, եթե ես ճիշտ եմ հասկացել, չենք քննարկել պարոն Մնացականյանի հետ այս հարցը, այս վերադարձը նվազեցրել է ՀՆԱ աճից, և եթե մենք այդ գումարը վերադարձրած չլինենք կամ գումարենք, մենք 19 թվի արդյունքներով կունենայինք ոչ թե 7.6% տնտեսական աճ, այլ կունենայինք 8-8.1% տնտեսական աճ, համենայն դեպս մեր էկոնոմիկայի նախարարությունը այդպես է հաշվել, ֆինանսների նախարարությունը այդ գնահատականի հետ առնվազն ոչ ամբողջությամբ է համաձայն, բայց մենք ուրախ ենք շատ, որ մենք այդ որոշումը կայացրել ենք, ճիշտն ասած այսօր մենք բիզնեսից ազդակներ ենք ստանում, ասում են ուզում ենք հասկանանք, այս փողը, որ 42 միլիարդ դրամ, մոտավորապես 90 միլիոն դոլար մեզ վերադարձրել եք, ես որտեղ եք մեզ ուզում գցեք, մենք չենք ուզում ոչ մեկին գցել, մեր հույսը այն ա եղել, որ այդ բիզնեսը մեր գործընկերային քայլը գնահատելով այդ գումարները նորից կներդնի Հայաստանի տնտեսության մեջ, որը 2020 թվականի մեր տնտեսական աճի պոտենցիալը կավելացնի։ Իսկ 306 միլիարդ դրամը արդեն բյուջեի եկամուտներն են, ուզում եմ արձանագրել, որ այդ միջոցներով մենք բարձրացրել զինվորականների աշխատավարձերը, ուսուցիչների աշխատավարձերը, հիմա դրան նույնպես և այլ կապիտալ ծախսերը, ճանապարհաշինությունը և այդպես շարունակ։ 2019 թվականին հարկեր ՀՆԱ հարաբերակցության ցուցանիշը կազմել է 22.3% նախորդ տարվա 20.95%-ի համեմատ, բարելավելով 1.38%-ային կետով, ինչը այլ հավասար պայմաններում համարժեք է 90.7 միլիարդ դրամ լրացուցիչ հարկային եկամուտների գրանցմանը։ 2019 թվականի արդյունքներով առաջին 1000 խոշոր հարկ վճարողների վճարած հարկերի ծավալը նախորդ տարվա համեմատ ավելացել է 13%-ով, իսկ 2017 թվականի համեմատ 31%-ով։ 2018 թվականի մայիսից մինչև 2019 թվականի վերջ հավելյալ ի հայտ է եկել, ստեղծվել է կամ ստվերից դուրս է բերվել ավելի քան 87.000 աշխատատեղ։ Ես այս ցուցանիշը մեր ամենակարևոր ցուցանիշներից մեկն է,
Բայց ես ուզում եմ ասել, որ այս թիվը ստատիկ չէ, ինքը տարվա ընթացքում փոխվում է, բայց մենք ակնհայտ է, որ մենք շատ լուրջ զարգացումներ ունենք այս ոլորտում, հունվարի տվյալներով նույնպես մասնավորապես հարկային եկամուտների մասով զարգացումներ ունենք, որոնց մեջ դեռ մենք լրիվ համոզված չենք, դրա համար ես չեմ հրապարակի այդ տվյալը, բայց ոնց որ թե այն կանխավարկածը, որով մենք սահմանում ենք համահարթ եկամտահարկ, ոնց որ թե ազդակներ կան, որ այդ կանխավարկածը իրոք լավատեսական կանխավարկածը սկսում է աշխատել. 2019 թվականի երրորդ եռափսյակի դրությամբ Հայաստանում գործազրկության մակարդակը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 2.1%-ային կետով, իսկ զբաղվածության մակարդակը աճել է 2.5%-ային կետով։ Հաշվետու տարում նորոգվել և հիմնանորոգվել է 460 կիլոմետր ճանապարհ, որից 110 կիլոմետրը կառավարության սուբվենցիոն ծրագրերով։ 2019 թվականի վիճակագրական վերջին տվյալների համաձայն 2018-ի ընթացքում կառավարությանը հաջողվել է 2.2%-ային կետով նվազեցնել աղքատության մակարդակը և այն հասնել 23.5%-ի։ Ծայրահեղ աղքատության մակարդակը նույն ժամանակահատվածում 1.2%-ից նվազել է մինչև 1%։ Ես ուզում եմ արձանագրել, որ փաստացի ստացվում է, որ այսօր Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը պատմականորեն աղքատության ամենացածր մակարդակը ունի, բայց այստեղ կա մի փոքր խնդիր, որ այն մեթոդաբանությունը, որով հիմա աղքատությունը հաշվարկվում է, ներդրվել է 2009 թվականին, ճիշտ եմ հիշում, պարոն Մնացականյան, բայց եւ այդ մեթոդաբանությամբ մենք կարող ենք արձանագրել, որ պատմական նվազագույն մակարդակի վրա է գտնվում։ Պարոն Ավինյան, ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել ծայրահեղ աղքատության ցուցանիշի վրա։ Հիշում եք, մեր նախընտրական ծրագրով մենք արձանագրել ենք, որ մինչև 2023 թվականը Հայաստանի ծայրահեղ աղքատությունը պետք է վերացնենք։ 19 թվականի ցուցանիշը մեզ վստահություն է տալիս, որ դա իսկապես իրագործելի խնդիր է, և ձեր առանձնահատուկ ուշադրությունն եմ հրավիրում այս օրակարգի վրա, Տիկին Բաթոյան, պարոն Ավինյան և հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյան, և ուզում եմ հիշեցնել, որ աղքատության հաղթահարման մեր մեթոդաբանությունը աշխատանքն է մարդկանց քաջալերել դեպի աշխատանքը։ Հաշվետու ժամանակահատվածում Հանրապետությունում միջին ամսական անվանական աշխատավարձը ավելացել է 5.8%-ով։ 2019 թվականի հունիսի 1-ից զինված ուժերի զինծառայողների ամսական վարձատրությունը կախված ծառայության և պայմաններից բարձրացել է մինչև 30%-ով։ Սեպտեմբերի 1-ից հանրակրթական դպրոցների շուրջ 38,000 ուսուցիչների, բարձրագույն ուսումնական հաստատությունների 2,600 դասախոսների, առաջնային ուղակի 10,000 բուժաշխատողների աշխատավարձերը բարձրացել են 10-ից 30%-ով։ Հոկտեմբերի 1-ից փրկարար ծառայության սպայական անձնակազմի և կրտսեր խմբի աշխատավարձը բարձրացվել է մինչև 52%-ով։ Իհարկե հիմնականում շարքային կազմի աշխատավարձն է բարձրացել։ 2020 թվականի հունվարի 1-ից քրեակատարողական ծառայողների աշխատավարձը բարձրացել է 30%-ով։ 2020 թվականի հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը 55,000-ից բարձրացել է 68,000 դրամ։ Կառավարությունը 2019 թվականի հունվարի 1-ից բարձրացրել է 64,084 նպաստառուի նպաստների և 3,307 զինվորական կենսաթոշակառուի կենսաթոշակների չափերը նվազագույն սահմանելով 25,500 դրամ։ Հունվարի 1-ից բարձրացվել է նաև 21,785 աշխատանքային և 7,583 երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստացողների կենսաթոշակները նվազագույն կենսաթոշակի մակարդակ սահմանելով 25,500 դրամը։ Ուզում եմ հիշեցնել, 2019 թվականի հունվարի 1-ին ենք մենք այս որոշումը կայացրել, սրանից հետո 2020 թվականի հունվարի 1-ից կենսաթոշակների չափը բարձրացել է միջինը 10%-ով։ Եվ ուզում եմ արձանագրել, որ իհարկե մենք ավելի ճշտ գրիտ հաշվարկներ կանենք, 2018 թվականի մայիսից ի վեր ավելի քան 1 միլիոն մարդու աշխատավարձ, թոշակ, նպաստ Հայաստանի Հանրապետությունում բարձրացել է, ընդ որում ուղղակի կամ անուղղակի ձևով, ինչ նկատի ունեմ, մի դեպքում
որոշում է կայացվել աշխատավարձը բարձրացնել, մյուս դեպքում օրինակ հարկային օրենսգրքում եկամտահարկի կատարած փոփոխություններով 100 հազարավոր մարդկանց աշխատավարձը բարձրացել, այսինքն կառավարությունը ընդամենը հարկային դրույքաչափն է նվազեցրել, բայց արդյունքում ավելի քան 1 միլիոն մարդու աշխատավարձ նպաստ թոշակ ավելացել է։ Ես կարծում եմ, որ իմաստ ունի, որ մենք ճշգրիտ թվի վրա աշխատենք և ճշգրիտ թիվը հրապարակենք։ 2019 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության միջազգային պահուստներն աճել են 26.1%-ով կամ շուրջ $590 միլիոն, տարեվերջին հասնելով աննախադեպ 2.85 միլիարդ ԱՄՆ դոլար մակարդակի։ Այսինքն մեր երկրի պատմության մեջ մենք երբեք այսպիսի ծավալների միջազգային պահուստներ չենք ունեցել։ Բանկային համակարգի ակտիվները տարեսկզբից աճել են 16.9%-ով կամ 842 միլիարդ դրամով, տրամադրված վարկերի ծավալը 16.4%-ով կամ 482 միլիարդ դրամով, ներգրաված ավանդների ծավալը 19.3%-ով կամ 527 միլիարդ դրամով։ Միջազգային վարկանիշային գործակալությունները արձանագրված տնտեսական ցուցանիշների և վարվող ոլորտային քաղաքականությունների գնահատման արդյունքում բարձրացրել են Հայաստանի սուվերեն վարկանիշը, մասնավորապես Fitch-ը բարձրացրել է BB-, իսկ Moody's-ը BA3 մակարդակի։ Սրանք ընդհանուր առմամբ այն մակրո ցուցանիշներն են, որոնք կառավարությունը արձանագրել է 2019 թվականին, իսկ ինչ վերաբերվում է բյուջեի ավելյալ եկամուտներին, ես մի քիչ փոքր սխալվեցի, ուրեմն 18 թվականից մինչև 18-19 թվականների արդյունքում բյուջեի եկամուտները աճել են $1.06 միլիարդ. Սա կարծում եմ շատ լավ և շատ տպավորիչ ցուցանիշ է։ Այսքանը հարգելի գործընկերների